Շնորհակալություն Գագիկին, ինչքան ճիշտ է ու կարևոր խոսել ճիշտ, այնքան է կարևորը, շատ կարևորը ճիշտ սնվել։ Այո, մարդու գոյատևման կարևորագույն պայմաններից մեկն է հենց ճիշտ սնվելը ու առողջ հաշվե կշռված, բալանսավորված եւ լիարժեք սննդակարգը մարդու աճի, զարգացման, տարբեր հիվանդությունների կանխարգելման եւ առողջության պահպանման գրավականն է։ Առողջ սննդի, սնունդից կխոսենք ԱՊՍԵ առողջ սննդի առաքման բիզնես զարգացման պատասխանատու Սեդա Օրբելյանի հետ։ Բարի լույս Սեդա։ Դուք առողջ եւ ճիշտ սննդի ջատագով եք եւ շատ հարուստ փորձ ունեք այս ոլորտում։ Տարիներ շարունակ տարբեր ծրագրեր եք իրականացրել ու 2004 թվականից, եթե չեմ սխալվում, սկսել եք գործունեությունը այս ոլորտում, ներկայացնենք պատմությունը ձեր ընկերության։ Գործունեությունը սկսել է Վարդանուշ Պետրոսյանը, բժիշկ սննդաբան։ Այդ հիմա է շատ տրենդային դարել առողջ, առողջ սնունդ, ֆիզիկական ակտիվություն։ Այդ ժամանակ, երբ մենք սկսում էինք, երբ ես փոքր բալիկ եւ կողքից նայում էի, ոնց է Վարդանուշը սկսում, մարդիկ շատ տարակուսանքով, շատ զարմացած էին նայում, ասում էին, որ ապագա չկա դրա մեջ։ Շատ մարդիկ անգամ չի առողջը միայն հիվանդանոցի հետ էին կապում առողջ առողջություն, այսինքն միայն բժիշկներ։ Եվ հիմա, երբ հետ եմ նայում ու նայում եմ, ինչ ահռելի ճանապարհ ենք անցել ու ինչքան է մարդկանց մտածելակերպը, ապրելակերպը, ամեն ինչ փոխվել, շատ ուրախալի է եւ շատ գովելի, եւ շատ ուրախ եմ, որ Հայաստանն էլ առողջի ճանապարհին է։ Ու շատ դժվար էր այդ ճանապարհը անցնելը։ Վարդանուշը, ես ինքս տեսել եմ ինչքան ջանքեր է գործադրել, մենք էլ բոլոր թիմով իրար հետ, մարդիկ ինչ-որ փոխվել են ընթացքում, բայց գաղափարը մնացել է նույնը, որ Հայաստանում առողջ ուտելու, առողջ լինելու գաղափարը մնա ու արմատավորվի։ Առողջ ուտելը շատ կարևոր է իհարկե, բայց էլի անդրադառնանք շատերին, իդեպ այդ շատերը չի սիրում հատկապես Վահրամ Սահակյան, շատեր այդ բառը, ինչի համար Վահրամ Սահակյան, որտեղ քիչ հետո նաև նրա հետ ենք խոսելու, այդ շատերի մոտ օրինակ տպավորվել է, որ պետք է բրոկոլի, օրինակ, չգիտեմ, բանջարեղենով այդ առողջ սնունդը ստանալ, բայց մեն առողջ սնունդը կարելի արդյոք մսամթերքով ստանալ։ Ամենակարևոր բանը, որ շատ շնորհակալ եմ հարցի համար, որ դա շատ կարևոր է, որ մարդիկ առողջը կապում են ոչ համովի, ոչ ուրախալի, ինչ-որ մի հատ հենց մի բանի հետ, որը տխուր է։ Մեր երևի ամենակարևոր միսիան նա է, որ ցույց տանք, որ առողջը լինում է գեղեցիկ, առողջը լինում է համով, առողջը լինում է միսը։ Այսինքն, խորովածը համարում է շատ առողջ ուտելիք, եթե ճիշտ է պատրաստված։ Իսկ ո՞ս պատրաստ ենք, որ ճիշտ է։ Այդ պետք է գտնել մի խորովածի մասնագետ եւ երևի իր հետ, բայց կարևոր այնտեղ այն է, որ եթե յուղը չթափվի ու յուղը չենթարկվի ջերմային փոփոխություններին եւ հետո գոլորշները չբարձրանան, մսին կպնեն, բայց ընդհանրապես միսը, որը սպիտակուց է, շատ առողջարար է։ Ընդհանրապես կա առողջ ԱՊՍԵ-ի գաղափար, որը հենց Հարվարդի համալսարանով ապացուցողական բժշկությամբ ցույց է տրվում, որ առողջ սնունդը բալանսավորված սնունդն է, այսինքն մենք ոչ թե պետք է միայն հնդկաձավար ուտենք օրերով, որպեսզի նիհարենք կամ առողջ լինենք, այլ մենք պետք է ունենանք բալանսավորված սնունդ, ածխաջրերի, ճարպերի, սպիտակուցների ճիշտ բալանսավորում, որը նաև պարբերականություն, այսինքն եթե դու ուտում ես առողջ, օրինակ ուտում ես սպիտակուց, ճարպ, ոնց գրված է ամեն ինչ, բայց ուտում ես երեկոյան ժամը 10-ին մի անգամ, դա արդեն ճիշտ չէ։ Բրոկոլին, մրգերը, ցանկացած տեսակի սպիտակուցը, որը օրինակ ձեր ասած միսն է, տավար, Հայաստանում շատ սիրում են խոզի միս, ձուկ, դրանք պետք է լինեն իրար հետ բալանսավորված, այսինքն չի կարելի ուտել միայն միս, չի կարելի ուտել միայն բրոկոլի կամ ուտել օրինակ միայն խաղտրավենիկ, որը ածխաջուր է։ Բայց այստեղ իհարկե հատկապես աշխատող մարդիկ հանդիպում են, հա, այս խնդրին, երբ առօրյա զբաղվածության պատճառով չեն կարողանում ճիշտ հետևել սննդակարգին, ինչ խորհուրդներ կառանձնացնեք հենց աշխատող մարդկանց համար։ Բայց եթե ես չեմ սխալվում, հենց աշխատանքային օրենսդրությամբ բոլոր մարդիկ պետք է ունենան ինչ-որ ժամանակ հանգստի համար, որը Հայաստանում լանչի ժամ է կոչվում, 13-ից 14-ը ժամանակ։ Այո, շատ խորհուրդ եմ տալիս առաջինը, որ պետք է նախաճաշել։ Երբ ասում եմ պարբերականության մասին, դա նշանակում է նախաճաշ, ճաշ եւ ընթրիկ։ Խորհուրդ եմ տալիս անպայման տնից դուրս գալուց առաջ կարելի է
10 րոպե մի քիչ-քիչ քնել, բայց դրան դրամադրել, որ անպայման նախաճաշեք։ Այն ժամանակը, որ պետք է Facebook կամ օրինակ ինչ-որ մի բան նայեք լանչի ժամին, խորհուրդ եմ տալիս, որ անպայման դա դրամադրեք հաց ուտելուն։ Եվ հաց ուտելը դա ուտելիք ընդունելը դա այնպիսի մի process է, որը որ ժամանակ է ձեզ ինձ պահանջում, ինչպես երեխայի հետ խաղալը, ինչպես ատամներ լվանալը, ինչպես քնելը, այսինքն դուք պետք է դրան դրամադրեք ժամանակ, նստեք, դա ինչ-որ ռիտուալական բան պետք է դառնա, կարող եք ընկերներին հավաքել, աշխատանքային, որը նաև ինչ-որ թիմի կառուցողական ինչ-որ բան կարող է լինել, եթե աշխատող մարդիկ եք, այսինքն քնարկել, հեռախոսները դնել մի կողմ եւ դա դարձնել օրվա կարևորագույն մաս։ Փաստորեն էստեղ առավ սնվելու համար ոչ թե կարևոր է ինչ որ հատուկ բաներ չուտել, այլ ցանկը ճիշտ հերթականությամբ գնալ, այսինքն նախ չափաբաժինը եւ հետեւել ժամերին, թե որ ժամին է սնվում ու ինչ ճանապարհով ես դու դա պատրաստում։ Այո։ Կարևոր չէ թե ինչ մթերք ես դու օգտագործում։ Օրինակ մենք ապսեյում հենց շեշտը դրել ենք դրա վրա, որ ուղարկում ենք մեր on-line առաքման ժամանակ ուղարկում ենք բալանսավորված ուտելիք, համով ուտելիք եւ հենց մենք ունենք փոքրիկ նշումներ, որտեղ որ ասում ենք, որ ուտելուց օրինակ նախաճաշը շատ ընդունված բան է, նախաճաշը պետք է ուտել միայնակ, ճաշը կիսում ես ընկերոջդ հետ եւ ընթրիքը տալիս ես շտամուն, բայց հենց բալանսավորվածության վրա հիմնվելով դնում ենք այն, որ դուք կարող եք ուտել ամեն ինչ համարյա թե։ Պարզապես պետք է առողջություն լինի անհատական, այսինքն սերը, տարիքը, ֆիզիկական ակտիվությունը, ամեն մարդ ունի իր օրինակությունը եւ ամեն մարդ ունի իր հատուկ պահանջները, այսինքն դրա վրա հիմնվելով, ինչ որ բանով ձեզ զրկելով, օրինակ նույն սովորական սպիտակ ալյուրը մենք փոխարինում ենք ամբողջ հատիկ ցորենով, որը մարդիկ ասում են հաց մի կերեք, բայց ավելի շատ պետք է ասել ոչ թե մի կերեք հաց, այլ մի կերեք սպիտակ վերամշակված ալյուր, այլ կերեք ամբողջահատիկ։ Մենք օրինակ նաև շատ մեծ կարևորություն ենք տալիս տեղական արտադրողին, այսինքն օգտագործում ենք տեղական ցորեն, որը որ շատ լավն է, տեղական ամբողջահատիկ ալյուր, տեղական ապրանքներ, տեղական բանջարեղեն։ Շատ կարևոր է նաև հասկանալ, որ ըստ էվոլյուցիայի ել գնալով շատ կարևոր է, որ դուք օգտագործեք տեղական սննդամթերք, որը բնորոշ է մեր օրգանիզմին եւ որը մեր օրգանիզմը ավելի ճիշտ է յուրացնում եւ ավելի նրանդադուրեկան է։ Ապսե, խոսենք ապսեից, հա, անուն ու կոնցեպտ, որտեղ ներդրել եք մի ապսեր եւ լիքը բարություն է այս խոսքերը։ Այդ ապսեն առաջացավ ռեբրենդինգի հետեւանքով, որտեղ մենք հասկացանք, որ երբ մենք սնունդը պատրաստում ենք, շատ մարդկանց իր բաղադրատոմս են ասում, ասում են, որ նույն ձևի չի ստացվում կամ ինչ-որ մի բան։ Երբ խոսում ենք հոհարարի, երբ խոսում ենք համահիմնադիրների հետ, եւ բոլորը երբ հարցում են, մարդիկ չեն կարողանում նույն ձևի պատրաստեն կամ ինչ-որ մի բան կարող է, մենք ունենք գախնի ինգրեդիենտ, որը որ չենք դնում, մենք հասկացանք, որ դա սերն է։ Իրականում մենք կարծես ընտանիք լինենք ամբողջ թիմով, ու այդ միշտ խոհարարն էր ասում, այդ մի քիչ սեր եմ շախ տալիս, ու տենց ստացվեց, որ մեր ափի մեջ կա սեր, որը մենք բաժանում ենք բոլորին, ու ստացվեց, որ հայկական հայատար ապսե բարը, որը փաստորեն ստացվեց մի ապսիրուց։ Ինչպես իդեպ հանդիպում է շատ հաճախակի մեր մայրիկների մոտ, երբ որ նույն բաղադրատոմս ասենք է տալիս են արդեն հետագայում մեր կանանց, իմ կինն էլ պատրաստելուց չի կարողանում պատրաստել դա այնպես, ինչպես պատրաստում մայրս։ Հետո էլի նույն կերպ գնում ենք մոր մոտ, ասում ենք՝ «Մամ ջան, ինչ-որ մի բան գախնիկ կա, ոչ ոչ չես ասել, տղաս, դա սերն է, որ ես ամենակամ պատրաստելուց այդ ապուրի կամ չգիտեմ, մեջ ավելացնում իմ կողմից»։ Շատ կարևոր է սիրո պատրաստելը։ Այո, շատ կարևոր է սերը, առասարակ, թե առողջ սնվելու մեջ, թե առողջ ընտանիքում, թե առօրյա կյանքում, թե ընկերների հետ։ Բայց հա դուք բազմաթիվ մարդկանց իհարկե օգնել եք, որթեգրել առողջ ապրելակերպ, բայց հաճախ են միևնույնը հանդիպում խնդիրներ ու հատկապես դեռահասների շրջանում, ովքեր հաճախ են պահպանում տարբեր սննդակարգեր, հա, իրենց համար ինչ խորհուրդներ կառանձնացնեք այս պահին, ինչպես ճիշտ սնվեն դեռահասները, որպեսզի աջող ու այսպես ծնողների կարևոր միսիան այն է, որ երեխային դպրոց կամ համալսարան ճանապարհից առաջ անպայման նախաճաշ կոնե նախաճաշի հատված պատրաստեն եւ ոչ դիպողաբար, բայց իրար հետ խոսելով ինչ որ բանով նենց անել, որ երեխան սկսի նախաճաշել։ Հետո ամենակարևորը, որ դուք, եթե դուք ծնող եք կամ դեռահասի ծնող եք կամ, չգիտեմ, ավելի մեծ եք, նայեք ցույց տաք ձեր օրինակը։ Այսինքն, եթե դուք ուտում եք սխալ,
սխալ, եթե դուք պահում եք ինչ-որ սխալ ապրելակերպ, երեխան նայում է եւ ընդօրինակում է, այսինքն լինել օրինակ ձեր երեխայի համար։ Խորհուրդ եմ տալիս գոնե բացավորված ըմպելիքները փոխարինել ջրով։ Հայաստանը փառք Աստծո ամենա լավ երկրներից մեկն է, որը որ ունի մեծ հարստություն, դա մեր ջուրն է։ Եվ ամենակարևորը, որ ձեզ չտանջեք դիետաներով կամ ինչ որ բաներով, առողջ սնունդը դա դիետաներ չի, դա ապրելակերպ է, այսինքն պետք է ապրել ամեն օր այդ նույն ձև, ինչպես ոչ թե մի օր հնդկաձավար, մի օր օրինակ, մի օր սենց։ Կարևորը նաև այն է, որ հիշեք, որ քնելուց 6-ից հետո ուտել, այդ դրանք շատ վատ են անդրադառնում այն ժամանակ, երբ դուք ոչ պարբերական եք դա պահում։ Ֆիզիկական աշխատանքն է շատ կարևոր դեռահասների համար։ Այսօր առավոտը տեսնում եմ, որ դուք պարում եք, այդ շատ կարևոր է։ Եվ ամենակարևորը լինել օրինակ, նրանց համար լինել օրինակ, որ իրենք տեսնեն։ Դուք էլ այս պահին հաշվի առնելով իրոք ձեր կարգավիճակը, շուտով մայրանալու եք, վստահ եմ հետևում եք ճիշտ սննդակարգին, ինչ խորհուրդ կտաք հենց հղիներին։ Ստեղ կարևորը մի բան է, որ դուք պետք է ուտեք մի հոգու փոխարեն։ Հայաստանում շատ լսում եմ, որ ասում են հղի, ես պետք է երկու հոգու համար ուտեմ։ Ճիշտ։ Պետք չի, ծայրահեղություններին պետք է չգնալ, պետք է ուտել բալանսավորված, ճիշտ ուտելիք, չփոխել ոչ մի սննդակարգ, որ հատուկ հղի են, պետք է սենց անեմ, պետք է նենց անեմ, պետք է ֆիզիկական ակտիվություն ունենալ։ Շատ հղիներ լսում եմ, որ եթե հղի եմ, նստում եմ եւ չեմ շարժում, որ երեխային ոչինչ չլինի։ Խորհուրդ եմ տալիս նել երջանիկ, ուրախ, սիրել ամուսնուն, ամուսինը ձեզ, եւ դա էլ շատ կարեւոր է, երբ լինում է տանը, լինում է առողջ միջավայր եւ լինում է երջանկություն, առողջությունն էլ դրա մի մասն է։ Իսկ ժամը 6-ից հետո դուք հետևում եք։ Ես առողջ ապրելակերպի ամենակարևոր բաներից մեկը այն է, որ պետք է ուտել քնելուց 3-4 ժամ առաջ, այսինքն ոչ թե բոլորի մոտ, ոչ միայն հայերի մոտ, այլ առաջ, 6-ից հետո չէ, 6-ից հետո չուտել է չես քար, որտեվ մարդկա, որ ժամը… Ես ժամը 3-ին եմ քնում։ Չէ, ես ասեցի չպետք է տենց անել, որովհետև մարդիկ կան, որոնք որ ասում են, որ… 11-ին կարող ես ուտել։ Եթե դուք քնում եք 1-ին, եթե դուք 6-ին ուտեք վերջին ուտելիքը, դառնում է 7 ժամ դուք սոված եք մնում, ու դա շատ ավելի վատ կլինի ձեր։ Երեկոյան խորհուրդ եմ տալիս ընդունել սպիտակուցային ուտելիք, այսինքն միս, եւ եթե ուտում եք բանջարեղեն, ավելի լավ է, որ դա լինի ջերմային մշակում անցած բանջարեղեն։ Թարմ չի կարելի։ Թարմ չէ, իսկ մրգերը աշխատեք բացառել երեկոյան, այո, Հայաստանում շատ ընդունված է, կտրտում են մրգերը, դնում են սեղանին։ Ես մրգերը շատ առողջանալ առավոտյան։ Առավոտյան միջքը ածխաջուր է, եւ որը որ խորհուրդ է տրվում ընդունել գոնե միջև ժամը 3-ը։ Ես այսօր շատ հետաքրքիր բաներ սովորեցի, բայց շատ սխալ եմ սնվում, հատկապես երեկոյան, որտեղ ինձ թվում էր բանջարեղեն կամ միրգ օգտագործելով, ես իբրև իմ առողջ եմ սնվում այդ ժամերին, եթե ժամը 9-ին կամ 10-ին կամ թեկուզ 11-ին։ Միշտ բանջարեղեն շատ կարևոր է իմանալ, որ առողջությունը դա նիհարություն չէ։ Նիհար լինելը դա չի նշանակում, որ դուք առողջ եք, օրգանիզմը առողջ է։ Այդ միայն նիհարելու համար չպետք է առողջ ուտել, այլ պետք է ուտել առողջ օրգանիզմի առողջ համար, այո։ Շնորհակալություն Սեդա հետաքրքիր խորհուրդների համար, առողջարար ու օգտակար խորհուրդների համար։ Խոսում ենք ապսե առողջընդի առաքման բիզնես զարգացման պատասխանատու Սեդա Օրբելյանի հետ։ Կհետևենք ձեր բոլոր խորհուրդներին ու կսնվենք առողջ, կզբաղվենք առողջ ապրելակերպով ու իհարկե սպորտով։ Այո, շնորհակալություն ձեզ լավ օր։ Մենք շարժվենք առաջ։